Ինչի է ստացվում, այն ինչի համար Փաշինյանը նախկիններին մեղադրում էր, շատ ավելի մեծ մասշտաբներով հիմա ինքն է անում։ Բռնաճնշումներ, ընտրությունների կեղծում։ Դե ինքը մի դե թուրքադրբեջանական հպատակ է։ Նրանց հետ է ծառայում։ Հա, չի կարելի, դա քաղաքականության այդ մոմենտը դա ճիշտ է անում։ Մարդկաց բռնում են ածում բերդեր ինչի համար։ Ասեք, որպես ինչ։ Եթե ես եմ, դու ես, այն մեկն է, մյուսն է, ասեք, ընտրյալները մեկ եք, թող ազատության մեջ մնան, այ մեկը իր խոսքը, ազատությունը ինի։ Yəni ki, իր օրոք էս 8 տարվա մեջ ին որևէ մի գործողություն կարացել է կատարի նորմալ։ Ճանապարհ եմ սարքում, էն եմ անում, մանկապարտեզ եմ սարքում, դպրոց եմ սարքում, դա ոչ մեկին չի հետաքրքրում։ Ամենակարևորը այն է, որ սահմանը պետք է պինդ լինի։ Բանակը մեջքը կոտրեց, ամեն ինչն էլ կոտրեց։ Այն նախկինների օրոք ավելի լավ է եղել, քան թե հիմա։ Առանց մեղադրանքի, առանց որ եթե մեկը իր հանդեպ ուզում է մի խոսք ասի, դրան ձերբակալում, խի, դա օրենք է, չէ։ Ապօրինի է, տանք լրիվ ապօրինի է։ Ոչ միայն ճիշտ չի անում, այլ դա դատապարտելի է։ Ինչի՞։ Որովհետև մարդկաց բռնաճնշումով է տեսել, որ գողը լինի։ Կարելի էր այնպես անել, որ մարդկանց արժեհամակարգը վերականգնվի, ոչ թե բռնաճնշումների դիմել իր ասածը անցկացնելու համար։ Նախկինները ինչ էլ արել են, զատո երկիր են պահել։ Երբեք չի եղել, որ վախենան իրանք ադրբեջանցիներից, երբեք։ Որ ադրբեջանցին մի հատ ասել ես փխկ, ինքը փախել է։ Չի իմացել ինչ է նշանակում, իմաստը դաժե չի իմացել, հասկացար։ Բայց իրանք նենց արեցին, որ ադրբեջանցիները մի փխկը, իրանց փխկը տեղափոխվեց մեր վրա։ Ինչի մասին է խոսքը։ Խոսքը գնում է մի երկրի կործանման, որը դարերի շարունակ ապրեց, մնաց մի պոպոքի չափ, եւ էդ էլ աննամոթի նման կպցնենք դոշռներս, ման գանք։ Դա ինչի է նման։ Մարդիկ պիտի հասկանան, սա շատ սխալ էր, շատ սխալ։